թիվ 37 դպրոցում հավաքվեցին Գյումրի քաղաքի մարզադպրոցների տնօրենները, մարզական կազմակերպությունների ղեկավարներն ու մարզական լրագրողները որոշելու մեր քաղաքի լավագույն մարզիկին։ Ներկաներին բաժանվել էին մրցաշրջան 2011-ին աչքի ընկած մարզիկների ու թիմերի ցույց տված արդյունքները։ Թիվ 1 մարզիկին որոշելու համար շատ ժամանակ չպահանջվեց եւ լավագույն մեծահասակ մարզիկ ճանաչվեց հունարոմյական ոչ ինբժամարտի Եվրոպայի մեծահասակների ու երիտասարդների արծաթե մեդալակիր Արթուր Ալեքսանյանը։ Իսկ նրա հայրը քաղաքապետարանի մասնակիտացված մարզադպրոցի տնօրեն, հանրապետության վաստակավոր մարզիչ, միջազգային առաջին կարգի մրցավար Գևորգ Ալեքսանյանը դարձավ քաղաքի լավագույն մարզիչը։ Երիտասարդ ու պատանի մարզիկների ցուցակը գլխավորեց աշխատանքային ռեզերվներ մարզական կազմակերպության սան հունարոմյական ոչ ինբուշամարտի աշխարհի երիտասարդների չեմպիոն Ռաֆիկ Մանուկյանը, որին մարզում է հանրապետության վաստակավոր մարզիչ Խաչատուր Վահանյանը։ Լավագույն թիմ ճանաչվեց Գյումրիի կանանց բասկետբոլային հանդրույթը, որ նավակ մարզիչ Հայաստանի ֆիզկուլտուրայի և սպորտի վաստակավոր աշխատող Գագիկ Վարդանյանի ղեկավարությամբ բրոնզե մրցանակակիր դարձավ կանանց առաջնությունում և 5-րդ համահայկական խաղերում։ Իսկ ոչ խաղային թիմերի մեջ լողի աղջիկների քարյակը, որը 4 անգամ 100 մետր փոխանցալողում արծաթե պարգև նվաճեց համահայկական խաղերում։ Պարոն Սաքսյան, նախ ես ուզում եմ, որ դուք ամփոփեք մրցաշրջան 2011-ը, ինչ տվեց այն մեր գյումրեցի մարզասեր հասարակայնությանը և մասնավորապես քաղաքապետարանի սպորտբաժնին։ Մրցաշրջան 2011-ը բավականին բարձունավետ էր մեր քաղաքի համար, ունեցանք լավ մարզիկներ, աշխարհի Եվրոպայի առաջնություններում մեդալներ շահած մարզիկներ, և այս տարի նոյեմբերի 8-ին անցկացրեցինք լավագույն մարզիկների ցուցակը կազմեցինք, ոչ թե տասնյակներ, այլ լավագույն մարզիկներ, որոնց մեջ ընդգրկվեցին 24 մարզիկներ, պատանի, երիտասարդ և մեծեր։ Կարող եմ ասել, այս տարվա արդյունքները մի քիչ ավելի ցածր են, քան նախորդ տարվանը, որտեղ նախորդ տարիներին ունեինք աշխարհի մեծերի չեմպիոններ, այս տարի մենք սահմանափակվեցինք Եվրոպայի մեդալներով մեծահասակների։ Չնայած պատանիներից և երիտասարդներից ունենք աշխարհի չեմպիոններ, բայց հիմնականում շեշտը դրվում է մեծահասակների վրա։ Մեծահասակ մարզիկներից մեր ցուցակը գլխավորում է Արթուր Ալեքսանյանը, հունարոմյական ըմբշամարտից, Եվրոպայի մեծերի առաջնությունն այս տարի գրավել է 2-րդ տեղը, և երիտասարդների առաջնությունը նույնպես 2-րդ տեղ է։ Չնայած որ անցած տարի ինքը երիտասարդների առաջնությունում չեմպիոն էր դարձել աշխարհի, սակայն այս տարի բավարարվեց 2-րդ տեղով։ Այս տարի հույս ունենք, ինքը շատ շնորհալի մարզիկ է, շատ ուժեղ, հզոր մարզիկ է, հույս ունենք, որ ձեր կբերի օլիմպիական վարկանիշ, և օլիմպիադայից հույս ունենք մեդալներ, ակնկալիքներ ունենք, էլ Իրանից, ինքը պոտենցիալ ուժեղ տղա է։ Պարոն Սարգսյան, թույլ տվեք ընդդատել, բոլոր դեպքերում Արթուր Ալեքսանյանի մրցելույթները դիտելով մենք գալիս ենք այն համոզման, որ թեև արդյունքների ես մի փոքր ավելի եսպես անկում եմ նկատում, բայց նա այս տարի կարելի ասել, որ ավելի շատ պրակտիկա ձեռք բերեց, քանի որ ինքը լինելով նաև երիտասարդ և մասնակցելով երիտասարդական ստուգատեսներին, նա դեռ չի կորցրել երիտասարդների աշխարհի չեմպիոն դարձնելու հնարավորությունը։ Ինչ եք կարծում, ինչ շանսեր ունի մեր Արթուր Ալեքսանյանը հաջորդ տարվա հոբելյանական 30-րդ ամառային օլիմպիական խաղերում, եկեք կանխատեսումներ անենք։ Դե Արթուր Ալեքսանյանի մասին ես կասեմ, ու ինքը շատ հզոր էր։ Պարզապես ես տարվա մրցումներ անց էր կասում Թուրքիայում մեծահասակների, ինքը հնարավորություններ չեմպիոն դառնալու, առանց որևէ միավոր տալու, առանց միավորների, ինքը այդ հաղթանակը, եզրափակիչի հաղթանակը շնորհվեց Թուրքին։ Դա չի նշանակում, որ ինքը թույլ էր, դրա համար զբաղեցրեց, արդյունքների նվազում չէ, որովհետև ինքը այս տարի մասնակցել է մեծահասակների, դա ինքը երիտասարդ հասակում, երիտասարդների հասակում է, բայց մասնակցել է մեծահասակների մրցումներին, սա խոստումնալից է էլ իր համար, դրա համար հույսեր ունենք, որ օլիմպիադայից ինքը անպայման կվերադառնա մեդալով։ Գևորգ Ալեքսանյանը ճանաչվեց լավագույն մարզիչ, միանշանակորեն համամիտ եք ինձ հետ, որ արժանի էր, բնութագրեք նրան որպես մարզիչ։ Դե սկզբից Գևորգ Ալեքսանյանին ես կբնութագրեմ որպես մարդ, Գևորգ Ալեքսանյանը շատ լավ դաստիարակված, ճանաչող, աշխատող մարդ է, միջազգային կարգի մրցավար է, մեր քաղաքի 2 մրցավարներ ունենք, որոնցից մեկը ինքն է միջազգային կարգի, արդեն Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ և շատ շնորհալի մարդ, նա այն մարզում է իր որդուն,
եւ ստանում էի բարի արդյունքներ էլի։ Վլադիմիր Սարուխանյանի մասին խոսենք։ 1999 թվականին, երբ վերջին անգամ Գյումրին ունեցավ Եվրոպայի մեծահասակների բրոնզկամարտի բրոնզե մեդալակիր, մենք երազում էինք այդ մրցանակի մասին։ Եվ ահա այսքան 12 տարվա փաստորեն այդ միջումից հետո Գյումրին ունեցավ իր նոր մեծ ձեռքբերումը Եվրոպայի առաջնության մեծահասակների մրցաշարում, պատվարտակի 3-րդ աստիճանին կանգնեց մեր նշանավոր սպորտի վաստակավոր վարպետ Մեխակ Ղազարյանի անձնական սան Վլադիմիր Սարուխանյանը։ Ինչ եք կարծում, Սարուխանյանը ունի շանսեր օլիմպիական ուղեկից ձեռք բերելու եւ հաջող հանդես գալու Լոնդոնում։ Վլադիմիր Սարուխանյանի մասին ես կասեմ, ինքը իրան գյումրեցի է, բայց ինքը մարզումները անց է կասել Կրասնադարում, ինքը նոր մարզիկ չէ, այսինքն ինքը ունի աշխարհի Եվրոպայի մրցումների փորձ։ Մի տարի ինքը վերադարձել էր հարազատ Գյումրի, մարզում էր Մեխակ Ղազարյանի մոտ, մեր Եվրոպայի չեմպիոն, որի արդյունքում նա դարձավ Եվրոպայի մեծահասակների 3-րդ մրցանակակիր։ Մենք երկար տարիներ էլի Թուրքիայում անցկացվեց այս մրցումները, ես նշում եմ այդ Թուրքիան, չնայած այնտեղ մեր մարզիկների նկատմամբ մի քիչ բարեհաճ չէ էլ այդ մրցումները։ Դրա համար Վլադիմիրի այս արդյունքը մենք համարում ենք շատ մեծ արդյունք, երկար տարիներ մենք Գյումրիում չենք ունեցել Եվրոպայից մեդալներ, սա մեծ արդյունք է, նա զբաղեցրել է մեր ցուցակի 2-րդ հորիզոնականը։ Այլ մարզիկների մասին, կամ մարզիկներ հորիզոնական զբաղեցրել է մեր Տիգրան Մարտիրոսյանը, Կրսեր Տիգրանը, Գևորգի։ Տիգրան Մարտիրոսյանը իր ուժերից մի քիչ ցածր հանդես եկավ այս աշխարհի առաջնությունում, բայց ինքը ունի օլիմպիական խաղերի մասնակցության վարկանիշ, դրա համար ինքը զբաղեցրել է 3-րդ հորիզոնականը մեր ցուցակում աշխարհի առաջնությունում, նվաճելով 1 բրոնզե մեդալ փոգուն վարժությունից։ Բարոս Ալեքսյան, եւ խոսենք մի շատ կարևոր հարցի մասին՝ համահայկական խաղերի։ Գաղտնիք չէ, որ երկար տարիներ մեր թիմերը մասնակցել են Գյումրին, մասնակցել է համահայկական խաղերին, բայց ես պետք է ասեմ, որ այդ արդյունքները այնքան էլ գոհացուցիչ չեն եղել։ Այս տարի բոլորովին այլ էր, մեր թիմը մեր պատվիրակությունը ուղղակի գերազանցեց բոլոր սպասելիքները, եւ ես կցանկանայի, որ դուք ներկայացնեիք նախ մեր պատվիրակների արդյունքները զուտ թվական տվյալներով, վիճակագրությամբ։ Քո եք մեր թիմից, ինչ կարող եք ասել մեր պատվիրակների մսելույթների մասին։ Համահայկական խաղերը այս տարի անցկացվեց Երևանում օգոստոս ամսին։ Ես կասեի, որ շատ լավ մասնակցեցին մեր մարզիկները, այս տարի մենք մասնակցեցինք լրիվ կազմով բոլոր մարզաձևերով, եւ ունեցանք բավականին լուրջ արդյունքներ, որ մեդալների թվով մենք հրավեցինք 2-րդ տեղը, չնայած բանը ոչ պաշտոնական հաշվարկը տարվում միայն ոսկի մեդալներով, բայց այնտեղ Մոնտեվիդեոյից ընդամենը եկել էր 1 լողորդ, շատ 4 ոսկի մեդալ լողից, եւ նրանց թիմը կարավի 3-րդ տեղ է, բայց մեր թիմը շահեց 14 մեդալներ, որից 2-ը ոսկի, 7-ը արծաթ և 5 բրոնզ։ Ես կասեմ, շատ լավ արդյունքներ, հատկապես գովելի էր մեր բասկետբոլիստ աղջիկների թիմը, որը եզրափակիչ խաղում, չնայած հակառակորդի առավելության, հակառակորդի ուժեղ թիմ էր, իրենց կամքի շնորհիվ կարողացան հաղթել, մի կնդակով հաղթեցին վերջի եզրափակիչ խաղը ու գնացին 3-րդ տեղը։ Գովելի էր, մեր թիմը լավ պատրաստված էր, լուրջ էինք վերաբերվել, քաղաքի մարզիչները լուրջ էին վերաբերվել մրցելույթին և պատրաստվել էին։ Այս մրցաշրջանում Արթուր Ալեքսանյանը փոխեց քաշը, հասավ 96 կիլոգրամին և առաջին անգամ մասնակցեց Եվրոպայի մեծահասակների առաջնությանը։ Սակայն քանի որ դուրս չէր եկել երիտասարդական տարիքից, իր կարողությունները դրսևորեց նաև հին աշխարհամասի երիտասարդական մրցումներում։ Ինչ որ առումով փոքրիկ նահանջ կարելի է համարել Արթուրի ցուցանիշները։ Ի վերջո անցած մրցաշրջանում նա նվաճեց աշխարհի երիտասարդական առաջնության հաղթողի տիտղոսը, և հատուկ ակնկալիքներ ունեինք նրանից։ Այդուհանդերձ նրա հայրը, հանրապետության վաստակավոր մարզիչ, միջազգային առաջին կարգի մրցավար Գևորգ Ալեքսանյանը առաջ է նայում։ Անշուշտ դեռ կլինեն Արթուրի մասնակցության փառավոր շատ հաղթանակներ, սակայն հաշվի առնելով առաջիկա 30-րդ ամառային օլիմպիական խաղերը, հասկանալի է դառնում հոր ու մարշչի անհանգստությունը։ Կես տարուց մի փոքր ավելի է մեզ բաժանում այդ մարզական խոշորագույն փառատոնից, ասել է, թե յուրաքանչյուր մարզումային օրը պիտի դառնա հագեցված ու նպատակային։ Դասական ոճում Գյումրին առայժմ ունի 2 օլիմպիական չեմպիոններ, իդեմս Լևոն Ջուֆալակյանի և Մնացական Իսկանդարյանի, ու բոլոր հիմքերն ունենք ենթադրելու, որ Արթուրը 3-րդ ոսկին կարող է պարգևել մարզական մեծ արդյունքներ ունեցող մեր ծննդավայրին։
Պարոն Ալեքսանյան, մեր բազմահազար հերոստատիտողների անունից սրտնան շնորհավորում եմ ձեզ, որպես մրցաշրջան 2011 թվականի լավագույն մարզի ճանաչվելու կապակցությամբ։ Ինչպես է իրեն զգում մրցաշրջան 2011-ի լավագույն մարզիչը, և արդյոք ճիշտ է, որ միշտ մարզիկներին մեծարելով մի տեսակ անտեսվում են մարզիչները։ Նախ շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ շնորհավորանքների համար։ Եվ ասեմ, որ այսպես լավագույն մարզիչ ճանաչում են մի տարվա աշխատանքների հաշվարկի կատարմամբ, որովհետև կան քաղաքում ավելի լավագույն մարզիչներ, որոնք ինչ որ հարցերով այս տարի, այսենք արդյունքները մի քիչ իջան, ես չեմ գտնում, որ լավագույն ասում են, մենակ մարդ պիտի իրանք գտնի լավագույն, ինքան լավագույն մարզիչներ կան այս քաղաքում, բոլորին փառք։ Ես ասեմ, որ ուրախ եմ ճանաչվել եմ լավագույն մարզիչ, և ասեմ, որ այդ լավագույնը ճանաչվելու համար բոլորի մոտ երևի նույնն է, լավ ես զգում, աշխատանքդ գնահատվում է, և դա ձեր երկրորդ հարցի պատասխանն եմ ուզում տալ, որ երբ մարզիկին մեծարում են և մարզիչին ոչ մի բառ չեն ասում, այո, այդ չի կարելի, պետք է մարզիկի հետ մարզիչին եմ մեծարեն, որովհետև մարզիչի աշխատանքը, մարզիչի քրդինքը չի կարելի անտեսել, ինչքան որ քրդնում է մարզիկը, այդ քրդինքից ավելի շատ ներվ և ավելի շատ իր ընկերանքից ծախսում է մարզիկը, մարզիչը։ Գոյք ձեր որդու և ձեր սանի անձնական ցուցանիշներից այս մրցաշրջանում։ Ես գիտեմ, որ դուք շատ խիստ մարզիչ եք և հատկապես խիստ եք ձեր որդու մրցելույթների նկատմամբ, այդուհանդերձ կցանկանայի, որ կիսվեիք մեր հեռուստատիտողների հետ։ Ուրեմն ասեմ, որ ուրախ եմ, որ ճանաչվել է Արթուր Ալեքսանյանը քաղաքի լավագույն մարզիկ, բայց որ ասեմ գոյեմ, չէ, որովհետև երբ մարդ իր աշխատանքում լրիվ գոյ է լինում, արդեն լճացում է ապրում։ Ես գտնում եմ, որ նա կարող էր ավելին անել, կան սուբյեկտիվ պատճառներ, բայց չեմ ուզում մանկալ այդ պատճառները, պատճառները մենակ մարզիկի և մարզիչի աշխատանքի մեջ է, ուրեմն թերացել ենք ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի տեղ թուլացրել ենք, որովհետև ես սպասում էի ավելի բարձր արդյունքների և երիտասարդների մեջ, ասեմ, որ նա ինքը երիտասարդ տարիքում մասնակցեց այս տարի մեծահասակների մրցաշարերին կարևոր, քանի որ այդ մրցաշարերը հանդիսանում էին օլիմպիական ուղեգիր վարկանիշ ձեռք բերելու համար, դրա համար մասնակցեց և պատվով դուրս եկավ, չեմ կարծում, որ վատ է մասնակցել, բայց ես, քանի որ մաքսիմալիստ եմ, ես ուզում էի, որ ավելի բարձր արդյունքներ լինի, գնահատում եմ լավ աշխատանքը։ Կանխատեսում, ես գիտեմ, որ չեք սիրում, բայց պարտադիր, որովհետև սա արդեն տարեմուտի վերջի մեր թողարկումն է, բոլորի սպասելիքներն այն է, որ իդեպ ես թեշտում արդեն հոտված եմ կրել և ավարտել եմ հետևյալ խոսքերով, ասել եմ, հուսանք, որ երրորդ անգամ օլիմպիական ոսկին կփայլատակի Գյումրիում, նկատի ունենալով Արթուր Ալեքսանյանին, ունի հնարավորություններ լոնդոնյան մրցաբեմում, մրցակորգերում ցույց տալու այն արդյունքները, որը նրանից ակնկալում են մեր մարզասեր հասարակայնությունը։ Ուրեմն ասեմ, որ մինչև օլիմպիական խաղերը մենք ունենք վարկանիշային մրցումներ, ես հույս ունեմ, որ ինքը պատրաստ է վարկանիշային մրցումներում, չնայած խանգարեցին աշխարհի առաջնության ժամանակ, որպեսզի նա արդեն վարկանիշ ունենար, բայց ես հույս ունեմ, որ վարկանիշային մրցումները Մարտուրը կունենա վարկանիշ և կմասնակցի օլիմպիական խաղերին, իսկ օլիմպիական խաղերում մեդալ ունենալու համար պետք է շատ աշխատել, ինքը իր հնարավորություններով պատրաստ է լավագույնս հանդես գալու, բայց նաև կա այդ պահին պատրաստ լինել իր բոլոր հնարավորություններով, և հոգեպես, և ֆիզիկապես, և իրատեխնիկապես պատրաստ լինի։ Օլիմպիական խաղերը մենք բոլորս գիտենք, որ դա լոկ մրցումներ չեն, դա շատ մեծ հոգեբանական, ինչպես կա սպորտային պայքար, այնտեղ էլ կա հոգեբանական պայքար, և այո, քաղաքական, որովհետև այնտեղ նաև ցույց են տալիս երկրները, ինչպես պատերազմում են ցույց տալիս, այնտեղ նաև ցույց են տալիս իրենց հզորությունը, ամեն գնով ցույց են տալիս այնտեղ հզորությունը, ուրեմն օլիմպիական խաղերում մեդալ ձեռք բերելու համար նաև պետք է մարզիկը հոգեպես պատրաստ լինի։ Արտուրը իր երիտասարդ տարիքով հանդերձ կարող եմ ասել, որ կարող է պատրաստ լինել, առաջ չընկնենք ասենք մեդալներից, բայց լավ ելույթ կունենա, մնացածը կտանենք օլիմպիական խաղերից։ Վերջին ամենակարևոր հարցս, Արթուր Ալեքսանյանի հետ մինչև ուր եք գնալու։
Ուրեմն Արթուր Ալեքսանյանի հետ որպես մարզիչ գնալու եմ բարձր արդյունքներ, մինչև օլիմպիական բարձր արդյունքներ, ինչքան որ կարողացավ նա սպորտում գործել, դրանից հետո որպես ծնող մինչև իմ կյանքի վերջը Արթուրի հետ դիտելն է։ Արդեն քանի տարի է, ինչ Գյումրիի կանանց բասկետբոլը սերտորեն կապվում է Հայաստանի ֆիզկուլտուրայի և սպորտի վաստակավոր աշխատող Գագիկ Վարդանյանի անվան հետ։ Նրա ղեկավարությամբ մեր աշխիկները միշտ բարձր արդյունքներ են ցույց տվել Հայաստանի կանանց առաջնությունում։ Եվ ոչ մեկ սերունդ է թրծվել նրա հմուտ ձեռքի տակ։ Այս մրցաշրջանում քաղաքապետարանի համալիր մարզադպրոցի թիմը ոչ միայն Հայաստանի առաջնությունում կանգնեց պատվո արտակի երրորդ աստիճանին, այլև համահայկական խաղերում դարձավ բրոնզե մրցանակակիր։ Սա Շիրակի մարզի թիմերի մեջ լավագույն արդյունքն էր, ու զարմանալի չէ, որ հենց մեր համակաղակացի աղջիկներն էլ ճանաչվեցին տարվա լավագույն թիմը։ Հիմա սերնդապողության գործընթացն է, և փորձառու բասկետբոլիստուների կողքին արդեն մարզվում ու խաղում են Տակավի պատանի մարզուհիները։ Նրանցից փորձառու մասնագետ առանձնացնում է Հերմինե Հակոբյանին, Լիլիթ Միլիտոսյանին, Վարդուհի Մկրտչյանին, Նելի Սարգսյանին։ Նրանց արագ աճնավերի ակնառու կլինի այնպիսի փորձառու մարզուհիների կողքին, ինչպիսիք են Հայաստանի ազգային հավաքականի անդամ Մարինե Միքայելյանը, համահայկական խաղերի ռմբարկու Մարգարիտա Վարոսյանը, որի 9.3 միավորանոց նետումները հնարավորություն տվեցին առավելության ստանալու Երևանի ուժեղ հավաքականի նկատմամբ, Մարիամ Պողոսյանն ու Զաբել Շատանյանը։ Հաջորդ մրցաշրջանի գլխավոր նպատակը Հայաստանի կանանց առաջնությունում չեմպիոնի կոչման համար պայքարելն է։ Լավ օրինակ Գյումրին արդեն ունի իդեմս պետական մանկավարժական ինստիտուտի թիմի, ուրեմն ինչու Գագիկ Վարդանյանի սանուիներն էլ չձգտեն այդ պատվին արժանանալու համար։ Այն, որ քաղաքապետարանի մարմնամարզիկ փակ բաժնետիրական ընկերության մարզադալիչը լավագույններից մեկն է հանրապետությունում, հերթական անգամ համոզվեցին գյումրեցի մարզասերները։ Առաջին անգամ Գյումրիում անցկացվեց Հայաստանի սպորտային ակրոբատիկայի մեծահասակների առաջնությունը։ Մրցումների գլխավոր մրցավարն էր հանրապետության վաստակավոր մարզիչ, միջազգային կարգի մրցավար Ռուբիկ Մովսիսյանը։ Նա նշեց, որ ստուգատես նուղակի հիանալի է կազմակերպված և շնորհակալություն հայտեց մարզօջախի տնօրինության դիմեց Խաչիկ Երանոսյանի, քանի որ արվել էր հնարավորը միջոցառումը տոնականի վերացելու նպատակով։ Հայաստանի որ մարզիչ Շուշանիկ Հարությունյանն էլ նշեց, որ գյումրեցի մարզուհիները և մարզիկները որակական մեծ տրիչք են ապրել ու ներկա պահին Երևանի պատվիրակների միակ լուրջ մրցակիցներ են։ Երևանը ներկայացավ 3, իսկ Գյումրին 2 թիմով։ 7 մրցաձևերի մեջ 80 մարզիկ և մարզուհիների մասնակցությամբ 60 հաղթեցին գյումրեցիները։ Ակրոբատիկական ցատկերում իրենց բարձր կարգնապացուցեցին սպորտի վարպետներ Հայկ Ավակյանն ու Էմա Սարգսյանը։ Առանձնացնենք նաև մեր տղաների քարիակը, որը նույնպես զարմացրեց ներկաներին իր գերազանց մրցելույթներով։ Թիմային աշվարկով մերոնք հասան պատվավոր հաղթանակի։ Շնորհիվ մարզադպրոցի տնօրեն Խաչիկ Երանոսյանի մարմնամարզությունն ու ակրոբատիկան տարեստարի ավելի լուրջ ցուցանիշներ են արձանագրում։ Ուզում ենք առանձնացնել մի հանգամանք. մարզօջախը լրացուցիչ տարածքների կարիք ունի, սակայն շնորհիվ մարզչական կազմի բարձր պրոֆեսիոնալիզմի, դերահասների ու պատանիսաների պակաս երբեք այստեղ չի զգացվում։ Կարևորն այն է, որ Գյումրին վաղուց է լուրջ մրցակից դարձել մայրաքաղաքի համար և ունի ազգային հավաքականի իր անդամները։ Հանրապետության վաստակավոր մարզիչ Մանվել Գաբրիելյանն այս տարի նշեց իր մարզչական գործունեության 35-ամյա հոբելյանը։ Նա աշխատում է քաղաքապետարանի բռնցքամարտի մասնագիտացված մարզադպրոցում, որը ղեկավարում է սպորտի վաստակավոր վարպետ Մեխակ Ղազարյանը։ Ճանաչված մասնագետը իր կարիերայի ընթացքում պատրաստել է բազմաթիվ նշանավոր բռնցքամարտիկների։ Հիշատակենք առավել աչքի ընկածներին՝ Եվրոպայի չեմպիոն Արտյոմ Տեր Հակոբյանին, խորհրդային առաջնությունների ախտողներ Սիրեկան Սարգսյանին, Հովանես Ստեփանյանին, ԽՍՀՄ սպորտի վարպետներ Սեյրան Եգանյանին, Տիգրան Հովանիսյանին, աշխարհի պրոֆեսիոնալների չեմպիոն Նիկոլայ Վալուևին, Եվրոպայի պրոֆեսիոնալների չեմպիոններ Մհեր Մկրտչյանին, Համլետ Պետրոսյանին, Լևոն Կիրակոսյանին, աշխարհի երիտասարդական առաջնության ախտող Բակրատ Օանյանին, Անգլիայի պրոֆեսիոնալների չեմպիոն Վարուժան Դավթյանին, և այս ցուցակը դեռ կարելի է շարունակել։ Ունի մի նպատակ՝ այս պատալիսաներից որևէ մեկին տեսնել 2016 թվականի 31-րդ ամառային օլիմպիադայում։ Մավել Գաբրիելյանն ունի աշխատանքային ու մանկավարժական իր մեթոդները։
Նա գիտի իր պատանի ու դերասաների յուրականչուր ուժեղություն կողմերը։ Պատրաստ է եղկելու նրանք ժամերով հարվածների և պաշտպանական մարտավարությունը։ Ղեկավարելով Շիրակի մարզի մեծահասակների հավաքականը, այդուհանդերձ անվանի մասնագետը շատ է կարևորում մանկապատանեկան հերթափոխը և մարզում է նրանց մի առանձին հավատով։ Կգա ժամանակը, ու դուք կտեսնեք, թե ինչի են ընդունակ այս երեխաները, ասում է նա։ Իսկ մենք մեր հեռուստադիտողների անունից նորանոր հաղթանակներ ենք մաղթում Մավել Գաբրիելյանին ու գիտենք, որ նա դեռ շատ անելիքներ ունի հայրենի քաղաքում։ Շիրակ ֆուտբոլային թիմը հանդես եկավ թիվ 30 դպրոցում յուրօրինակ ակցիայով։ Այստեղ մեր ֆուտբոլիստները ոչ միայն ցուցադրեցին ներկաներին գնդակետ վարվելու առանձնատուկ ներբերանքները, այլև հաճելի նվեր մատուցեցին Թրջունյան տան և սոցիալական հոգացության կենտրոնի երեխաներին։ Բաժանվելով խառը թիմերի, նրանք ընկերական հանդիպում ունեցան երեխաների հետ։ Կարևորը հանդիպան արդյունքը չէր, կարևորը պատանիների և դերասների ոգևորությունն էր։ Հաճելի էր մոտիկից տեսնելը կաշվե գնդակի մեր ամակաղակացի վարպետներին, դարպասապահ Նորայր Աբրահամյանին, Ռմբարկու Անդրանիկ Բարիկյանին, Ռաֆայել Պալտաջյանին, Հրաչյա Մնացականյանին, Գևոր Քովանիսյանին, Աղվան Դավոյանին և մյուսներին։ Ակումբի նախագահ Արման Սահակյանը համոզված է, որ այսպիսի հանդիպումները հնարավորություն են ստեղծում մասսայականացնելու և զարգացնելու աշխարհի ամենասիրելի մարզաձևը։ Իսկ մենք հաջողություն ենք մաղթում Շիրակի ֆուտբոլիստերին, թող նոր մրցաշրջանը նրանց համար դառնա մրցանակների և հաղթանակների տարի։